Աբովյանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին հատուկ ու բացառիկ նվեր ունի։ Բարդուղիմեոս առաքյալի մասունքներն իրենց հանգրվանը կգտնեն այս եկեղեցում։ Սուրբ Նահատակ Բոնիֆատիոս հիմնադրամի ու Գագիկ Ծառուկյանի գործակցության արդյունքում են Հայաստան բերվել անգին նմուշները։ Հայ առաքելական եկեղեցու հիմնադիրներից Բարդուղիմեոս առաքյալն է առաջին անգամ Հայաստան բերել Տիրամոր պատկերը, և խորհրդանշական է, որ առաքյալի մասունքներն իրենց հատուկ տեղը կգտնեն ու սրբորեն կպահպանվեն Աբովյանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցում։ Документ, который мы сегодня передадим Гагику Николаевичу, который Այս մասունքի փաստաթուղթը կհանձնենք Գագիկ Ծառուկյանին, եւ ել որ եկեղեցում, եթե ոչ այս հիասքանչ տաճարում պետք է հանգրվանի այս եզակի նմուշը։ Սա մեծ իրադարձություն է բոլոր հավատացյալների համար։ Մեր հիմնադրամը դեռ ռուսական կայսրության ժամանակներից է զբաղվում միջազգային մեծ նախագծերով, եւ Գագիկ Ծառուկյանի հետ մեր այս գործակցության պատողներն արդյունավետ են, քանի որ Երուսաղեմից այս մասունքը հասավ ձեր Սուրբ Հողի։ Բոլոր քրիստոնյաները պետք է նեցուկ լինեն իրար, և սա մեր պարտքն է Աստծո առաջ։ Ռուս գործընկերներից նվերն ընդունված է մեծ ոգևորությամբ ու ակնածանքով։ Մասունք սրբապատկերին մոտենալով հավատացյալները հնարավորություն ունեն հայցելու սրբի բարեխոսությունը, մերձենալով տիրոջը։ Այս հիասքանչ եկեղեցին կառուցել է Գագիկ Ծառուկյանն իր միջոցներով, իր ներդրումներով, հետևել է ամեն մի քարի տեղադրմանն ու զարդանախշի ձևավորմանը։ Սիրտ ու հոգի է դրված այստեղ, և մենք շնորհակալ ենք շարունակական այն գործողությունների համար, որոնք կատարում եք տիրոջ պատգամով։ Աստված օրհնի ձեզ։ Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյաս քո առաջիկացյալ բարերարը սրբույն Հովանես եկեղեցվույն, և նվիրատուս ընդհովանյավ սուրբ և պատվական խաչիվդ քովի խաղաղության, հրկյա հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավոր յագահությամբ փառավորելս քեզ ընդհոր և օգնույթ սրբո, այժմ և միշտ և հավիտյան սավիտենից, ամեն։ Ռուսական հիմնադրամը Հայաստան է բերել նաև Աստվածամոր հրաշագործ Միրոնապատ չար սրտերի մեղմացում սրբապատկերը, այն աշխարհով մեկ է պտտվում։ Գյումրու Սուրբ Աստվածածին 7 վերք եկեղեցուց հետո հերթական կանգ առա Աբովյանի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին է։ Այստեղից այս սրբապատկերը կուղևորվի աշխարհի այլ մայրցամաքներ։ Իսկ Սուրբ Բարդուղիմեոս առաքյալի մասունքն ընդմիշտ կմնա Աստծո տան բաց դռների հետևում և հասանելի բոլոր հավատացյալներին։ Իզաբելլա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։